Դեմկուսի նախագահ Արամ Սարգսյանը 1997 դեկտեմբերի 23-ին դեռևս ոչ մի լավ բան չի սպասում նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունից։ Ղարաբաղյան հարցում ընդդիմության տեսակետներից մի քանիսը արտգործնախարարն ընդունել է, սակայն դա պարոն Սարգսյանի համար քիչ է։ Իրական վտանգն ըստ պարոն Սարգսյանի այն է, որ ՆԱՏՕ-ի զորքերը կտեղակայվեն Հայաստանի տարածքում, իսկ դա հնարավոր է կանխել Ռուսաստան-Բելոռուս միությանը միանալու դեպքում։ Հազարինարյունսունյոթի այս օրերին Հայաստանում անխնա ոչնչացվում են թափառող շները, հատուկ այդպիսի պետական ձեռնարկություն կա Երևանում նման դաժան առաքելության համար։ Շների նստ պաշտոնական տեսակետի ոչնչացնում են, որպեսզի պաշտպանեն քաղաքացիների անվտանգությունը։ 1998-ի դեկտեմբերի 23-ին Երևանում մեծարում են Ալեքսանդր Թամանյանին, նրան համարում են ժամանակակից Երևանի հեղինակ, այստեղ է նաև Կարեն Դեմիրճյանը։ Քաղաքապետ Սուրեն Աբրահամյանն ասում է, որ 21-րդ դարի շեմին ենք, պետք չէ ամեն ինչում կրկնօրինակել 120 տարի առաջ ծնված Թամանյանին։ Պատգամավորների դժգոհությունները չեն խանգարում, որպեսզի նույն օրը ֆինանսների նախարար Էդվարդ Սանդոյանը հենց խորհրդարանի նիստից հետո ստորագրի Հայաստանին հերթական վարկ տալու մասին համաձայնագիրը։ Այս անգամ վարկ տվողը գերմանացիներն են, գումարը 27.5 միլիոն գերմանական մարկ, նպատակը էլեկտրաէներգիայի հաղորդագծերի վերականգնումը։ 1999-ի այսօրը նախագահի նստավարի մոտ են հավաքվել նոր Քամայքի թաղապետի ընտրություններում Մկրտիչ Մինասյանի աղթանակից դժգոհ քաղաքացիները։ Ըստ նրանց Մինասյանը կեղծիքով է հաղթել իրենց թեկնածու Դավիթ Պետրոսյանին։ Բողոքավորներին առաջնորդում է Պետրոսյանի հայրը, համալսարանի իրավաբանական ֆակուլտետի ամբիոնի վարիչ Ռաֆիկ Պետրոսյանը, որին Մինասյանի կողմնակիցներից մեկը մեղադրում է իրեն առևանգելու և Դավիթ Պետրոսյանի շտաբում ծեծելու մեջ։ Կարող է և նրան սպանեին, բայց իր շնորհիվ ինձ ես թույլ չեմ տվել։ Բացի հանձնաժողովի նախագահից, որը մի անգամ հարվածել է նրան, ինչպես ասեցի, ապերից դուրս գալով։ Քրիստոնեության 1701-ի միջոցառումները կազմակերպող հանձնաժողովի նախագահ Խոսրով Հարությունյանը 2000 թվականի դեկտեմբերի 23-ին բոլոր գործարարներին զգուշացնում է. «Հենց օգտագործեցիք տոնակատարությունների պաշտոնական խորհրդանիշը, պետք է վճարեք»։ Հարությունյանը 40 գործարարի էր հրավիրել հանդիպմանը, եկել էր հազիվ կեսը։ Երևի ոմանց թվում էր, թե կանչում են, որ փող ուզենք։ Հաջորդ հանդիպումները շատ ավելի բուրըն ձևով են անցնելու։ Համաշխարհային բանկը Հայաստանին կտա ՍԱԿ 3 վարկի վերջին 6 միլիոն դոլարը։ Վարկի տրամադրումը շատ երկարեց, բանկն այդպիսով պատժում էր Հայաստանին բաշխիշ ցանցերի սեփականաշնորհումը ձգձգելու համար։ Երբ հաջորդ տարի հայտնի կդառնա ցանցերի սեփականատիրոջ անունը, Համաշխարհային բանկը կքննարկի նաև ՍԱԿ 4 վարկի տրամադրման հարցը։ Խոսքը 50 միլիոն դոլարի մասին է։ Կաթողիկոս Գարգին II-ը նույն օրը պատասխանում է այն հարցին, թե 1701-ի տոնակատարությունները ինչ չափի գումար կբերեն Մայրաթորի գանձարանին։ Եկեղեցին հիմնականում հաշվում է, թե ինչ ծախսեր պետք է կատարի։ Սպասվում է, որ տոնակատարությունների շրջանակում տեղի կունենա ավելի քան 200 միջոցառում։ 2001-ի այսօրը Ջերմուկ Մայր գործարանի ղեկավարությունը որոշում է հունվարի 1-ից աշխատանքից ազատել գործարանի մոտ կեսին։ Այս որոշումը հաջորդում է նախագահի 40,000 աշխատատեղ բացելու մասին խոստումին։ Տնօրեն Արմեն Տեր-Ստեփանյանը հայտարարել է նաև, որ կրճատում է աշխատավարձերը։ Անհատական ցանուցագրերի մեջ նշված է, որ հաշվի չի առնվելու ոչ ստաժ, ոչ փորձ, ոչ թոշակառու լինելու անգամանք, ոչ էլ ընտանեկան դրություն։ Հիմա կոնկրետին սպասում է աշխատանքից ազատվելու այդ հրամանը, այսինքն տվել է այդ հրամանը։ Ինչ մտելա գործարան, քանի անգամ աշխատավարձը կտրելա ու նորից է սովորելա դրան, նորից է ուզում իջացնի աշխատավարձը։ Ես ներկայությամբ ստացել եմ 17,000 աշխատավարձ, 35,000-ից որ իջելա մինչև այդքան։ Մեր տանը 8 շունչ ենք, ոչ մեկը չի աշխատում բացի ինձանից, և ես էլ ստանում եմ 10,000 դրամ։ Վերջին օրերում անձամբ ինքը իր համար ծառայողական ավտոմեքենա է գնել 5-6,000 դոլար արժողությամբ։ Պետական գույքի կառավարման նախարար Դավիթ Վարդանյանը դեմ չէ, որ հայկական ատոմակայանը հանձնվի հավատարմագրային կառավարման։ Ըստ նախարարի, այս ճանապարհով պետք է լուծվի նաև բաշխիշ ցանցերի ճակատագիրը։ Պետությունը ամենավատ կառավարողն է։ Բաշխիշ ցանցերում թալան է գնում։ Բաշխիշ ցանցերում գնում է էներգիայի անիմաստ կորուստներ։ Մեր գրողն է բանաստեղծներն համարվում ազգային հարստություն, ասենք, արդյոք բան։ Բաշխիշ ցանցերի ազգային հարստություն։ 2009-ի դեկտեմբերի 23-ին դատախազ Կորյուն Փիլոյանը քաղբանտարկյալ Նիկոլ Փաշինյանի համար դատարանից պահանջում է 8 տարվա ազատազրկում։ Փիլոյանը եւ նրա ղեկավարները շատ լավ հասկանում, գիտակցում ու նաեւ քաջատեղյակ են, որ Փաշինյանի առարկում որևէ հանցակազմ չկա։ Նիկոլ Փաշինյանը պատասխանատվություն է կրում
իթես ալոր այլոց հետ միասին մարդը մեկան իրադարձությունները, ամա ես դրանք չեմ էլ հասկացում։ Նիկոլ Փաշինյանը մասաները եւ զինում էր, եւ զինված զինվելու կոչ էր անում, եւ ուղղորդում էր զինված բախումներին։